Դուք ինչպես եք վերաբերվում պարոն Բալասանյանի հայտարարությանը, ինչ քաղաքական գնահատական կտակ։ Ես տխրում եմ պարոն Բալասանյանի համար, քանի որ նա աստեյության քայլ առ քայլ վարկաբեկում է ինքն իրեն եւ այն ամբողջ վաստակը, որ ինքը ունեցել է Արցախյան ազատամարտում եւ ընդհանուր ռազմական գործողությունների շրջանակում, նաեւ 16 թվականի ապրիլին, իսկ այդ վաստակը կա եւ դա անուրանալի։ Այդուհանդերձ պարոն Բալասանյանը ներքաշվելով նման քաղաքական ինչ-որ դիսկուրսների մեջ անում է չափազանց անհեթեթ հայտարարություններ, որոնց անգամ լուրջ հնարավոր չի վերաբերվել, եւ փորձում ինչ-որ ալիք առաջ բերել, մինչդեռ բազմիցս լինելով Արցախում եւ շատ ծանոթ լավ ծանոթ լինելով նաեւ հենց արցախցիների մտածումներին, ես գիտեմ, որ այս դիրքորոշումը որևէ աջակցություն չի կարող վայելել Արցախում, ավելին իրենք նույնիսկ քննադատում են եւ ամաչում են նման հայտարարությունների համար, որոնք պետք է հնչեն Արցախից։ Դուք նկատի ունեք հանրությանը եւ եւ քաղաքական էլիտայի ներկայացուցիչներին, եւ ես կարծում եմ, որ լավ կանի պարոն Բալասանյանը օր առաջ հասկանա, թե ինչ ուղու վրա է եւ թե ինչ անհեթեթ են հնչում նման հայտարարությունները, հատկապես այնպիսի մարդու համար, որը նման ուղի է անցել ռազմական տեսանկյունից։ Տիկին Հայրապետյան, պարոն Բալասանյանն ասաց, որ 2016 թվականին, երբ որ Սասնա Ծռեր խմբավորումը գրավել էր ՊՊՑ գունդը, այդ ժամանակ նրանք, իր խոսքերն եմ ասում, չսպանեցին նրանց, բայց այս անգամ, երբ որ փորձեն որևէ մեկը ոտնձգություն իրականացնել Արցախի Հանրապետության դեմ, այս անգամ պատասխան են տալու։ Երեկոյան Facebook-ում քննարկումների առիթ դարձավ այս հայտարարությունը, շատերն ասում են, որ սպառնալիք է իր մեջ պարունակում, պետք է նաև իրավապահ մարմինները այս հայտարարության հետևից գնան։ Դուք ինչ եք կարծում, պետք է այս հայտարարության իրավական գնահատական տալ։ Ես կարծում եմ, ընդհանուր առմամբ, կոնցեպտուալ առումով, բոլոր հանրային տեսանկյունից ավող բռնության կոչեր, ապելության խոսքը, պետք է դրանց հանդեպ լինել հետևողական եւ պետք է զսպել դրանք եւ կանխարգել, որովհետեւ դրանց մեջ սպառնալիք է պարունակվում ըստ էության։ Իսկ ինչ վերաբերում է այս կոնկրետ հայտարարությանը, ապա ըստ էության, իմ դիտարկմամբ, միգուցե կան չփակված որոշակի հաշիվներ Սասնա Ծռերի որոշ ներկայացուցիչների հետ եւ այդ անձնական նեղանձնական խնդիրները հանրայնացվում են եւ դրանց փորձում է տրվել Արցախ-Հայաստան հարաբերությունների ֆոնին ինչ-որ գնահատականներ, որոնք լիարժեք աբսուրդի ժանրից են, նման բաները անթույլատրելի են։ Երկու հայկական պետությունների հարաբերությունների տեսանկյունից նեղանձնական շահերը տեղ չունեն եւ անելիք չունեն, եւ ես կոչ կանեմ բոլորին տարբեր կողմերում խուսափել նման ձևակերպումներից, որոնք կարող են գետմի վարքյան վնասել կամ ստվերել ինչ-որ հարաբերությունների որակը։ Կոշտ հայտարարություն հնչում է ոչ միայն Սասնա Ծռեր համահայկական կուսակցության վերաբերյալ, այլև Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Մասնավորապես պարոն Բալասանյանն ասում է, որ Նիկոլ Փաշինյանը բռնազավթել է Հայաստանի իշխանությունը, պրոյեկտ է արևմտյան ուժերի կողմից։ Սա ինչ է իրենից ենթադրում։ Սա ենթադրում է, որ ցավոք սրտի պարոն Բալասանյանը, ինչպես նշեցի, գտնվում է որոշ մարդկանց եւ որոշ մարդկանց կողմից ֆինանսավորվող մեդիա ռեսուրսների քարոշչական ազդեցության ներքո։ Չի անում, կարծում եմ, ամեն ինչ ինքնին արդեն պարզ է, եւ իր ամբողջ խոսքը կառուցում է դրանց հիման վրա եւ դրանց դրդմամբ, եւ ըստ էության վարկաբեկում է գերազանցապես ինքն իրեն խոսելով նման ձևակերպումներով, քանի որ որևէ մեկի համար այս երկրում գաղտնիք չէ, թե ինչպես է պարոն Փաշինյանը եկել իշխանության ժողովրդական հեղափոխության միջոցով, առանց որևէ բռնության եւ առանց որևէ ապելության կամ բռնության խոսքի, լիարժեք բաց ձեռների քաղաքականությամբ, եւ նման դեպքում նման որակումներ տալը առնվազն անհեթեթություն է։ Ինչն է պարոն Բալասանյանի շահը, միտումը, որ նման հայտարություններ է անում։ Իր խոսքում նշեց, որ Նիկոլ Փաշինյանի հետ յոլա չի գնաց։ Ես շատ կդժվարանամ ասել, թե կոնկրետ ինչն է իրեն անձնապես դրդում նման գործընթացների մեջ ներքաշվել, բայց որպես քաղաքացի եւ որպես մարդ, որը նախկինում հետեւել էր եւ ըստ էության տեսնում է, միշտ իմացել է իր ներդրումը Արցախյան ազատամարտում, ես նաեւ որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ, ես ոչինչ ավելին չեմ կարող ասել, քան որ ցավ եմ ապրում իր այս քաղաքական
հարցերում ներքաշվելու միտման համար, քանի որ դրանից տուժում է գերազանցապես ինքը եւ իր համբավը եւ իր վարկը։